Ինչ շարունակենք հաղորդումը, իդեպ եւս մեկ անգամ Չզրանով չօգնելով անընդմեջ հիշեցնենք դրա մասին, որ ահազանգել են, որ սպասվում է բավականի շոկ օրեր, չնայած կրկնեմ, որոշակի ռեսուրսներում ես նման ուզում եմ տեղեկատվություն չկարացա գտնել, բայց այնուամենայնիվ եղեք պատրաստված զինվաճ ջրով, խուսափեք արևի ուղակի ճառագայթներից եւ ամենակարևորը Թանի մասին նույնպես կարելի է խոսել, ու խնդրեմ անի ինչ-որ բան։ Եվ երբ խոսում ենք այո առողջության մասին, բնականաբար շատ կարևոր է, թե ինչով ենք սնվում, իսկ ատնամթերքը շատ կարևոր սնունդ է, որը որ մենք պետք է ընդունենք, պետք է տանք մեր երեխաներին, որպեսզի առողջ մեծանան այդ առումով, բնականաբար պետք է դիմել մեր գործընկերոջը Մարիաննային, ով ոչ միայն տարիներ շարունակ մնում է իր բարձր դիրքերում, այլ նաև ապահովում է մեր առողջության համար բարձր որակով կատնամթերքը։ Եվ իհարկե, քանի որ նշեցիր, Թանը նույնպես շատ կարևոր մի ուրեմն ըմպելիք է, որը ասում են, որ այս շոկ ամռանը ավելի էֆեկտիվ է եւ օգտակար է, այսինքն հովզով է պահում։ Մարիանա, դուստր Մարիանա ընկերությունը ունի նաեւ Թան, գնեք այդ Թանը օգտագործեք եւ անպայման զինեք նաեւ սառնարանը Թանով, քանի որ ինչպես Անին նշեց, այսօրին հատկապես ավելի ուշադիր է լինել պետք նաև սննդամթերքի նկատմամբ, իսկ Թանը կարծում եմ շատ այսպես գերազանց ըմպելիք է հանդիսանում ցանկացած ուտեստից հետո։ Ես այստեղ տեսնում Արթուրը սկսել է արդեն մսի պատրաստման գործընթաց, իսկ մսի հետ ավելի քան համադրելի է, ինչը Հովանես։ Ինչը մսի միջքը համադրելի է էլ ավելի, բայց այս պարագայում ես մի փոքր կզլանամ նրա մասին ավելի երկար խոսքը։ Կոնյակ չէ, բայց գինին, այո։ Այո, գինին իհարկե շատ կարևոր է։ Իդեպ չգիտեմ, հասցրել եք թե ոչ գնել այդ գինիները, հա, Վիսի Անի Յարդ ընկերության այս գինիները, հատկապես Առելոն, բավականին էսպես հաճելի բույր ունի, ի վերջին ժամանակահատվածում Հայաստանը իսկապես դարձել է, ու եթե ժամանակին մենք այսպես ճանաչված էինք միայն կոնյակով, հիմա արդեն հպարտանում ենք նաև գինիով, այո, բազմաթիվ զբոսաշրջիկներ, ովքեր գալիս են Հայաստան, հատկապես Սարյան փողոցն են նրանց ներկայացնում նույնպես, հա, որպես ռեստորանային փողոց, այնտեղ գինու առումով խնդիր չկա, եւ եթե ժամանակին Հայաստանում մեծ քանակի վաճառում էր հարտասահմանյան գինին, հիմա նույնպես վաճառում է, բայց այնուամենայնիվ հայկական գինին արդեն կարողանում է ունենալ իր արդյական տեղը։ Ներկայացնեմ ձեզ այս գինին, Առելոն Արենի գինին, շատ համեղ գինի, ասեմ ձեզ անկեղծ, այս այն ընկերությունն է, որը արտադրում է այս սպիտակ կոնյակը, որը արդեն սիրված է շատ շատերի կողմից, հատկապես զբոսաշրջիկներ, ովքեր գալիս են Հայաստան եւ գիտեն հայկական կոնյակի մասին, երբ նրանց տեղեկացնում ես, որ կա սպիտակ կոնյակ, առաջին դեմքի արտահայտությունը այսպես մի երկու րոպե փորձում են հասկանալ, ինչ է նշանակում սպիտակ կոնյակ։ Եթե ցանկանում եք տեղեկանալ, ապա խնդրեմ, իսկ այսօրվա Արթուրի պատրաստած ուտեստի հետ կարծում եմ այս գինին կվարվի։ Գինի նշանակը։ Արթուր, սա ի՞նչ միս է։ Եվ կարմիր գինի, քանի որ սա խոզի միս է, խոզի ընդհանուր, այսպես ասած, մարմնի մեջ երկու կտոր է այս կտորից լինում, սա կոչվում է սուկի պապկամիս, ընդհանուրը երկու կտոր է լինում, բարակ երկու կտոր, այդ կտորներից մեկն է։ Ես տեսել եմ, բավականին բարակել կտրատել ես այս, այո, այդպես պետք է, հա, բոլոր բաղադրիչները բարակ պետք է կտրատեն, ես սկսենք տապակել, անպայման տապակը պետք է տաք լինի, ես սկսենք սոխը, նորից անպայման լավ բարակ պետք է լինի։ Իսկ սոխը ամռանը, շոգ օրերին սոխ առասարակ ոնց է, նորմալ է, հա, ընկալում։ Խնդիր չկա, եթե ես չեմ կարծում, ես սոխը մի անգամ կամ ինչ-որ մի բան ուտում ես եւ միանգամից ցերեկը դուրս ես գալի շոգ եղանակին, ման ես գալի, այս տապակի առավելությունը նրանում է, հենց մի փոքր ինքը տապակվում է, այսպես ասած կաշի է ձեռք բերում, ինքը միանգամից չի կպնում, եթե շուտ խառնում ես, ինքը արդեն կպնում է, այսպես շոգ խառնել, չէ, այսպես խառնելը որը կպած չի արդեն, ինքը խառնվի, բայց որը կպած լիներ, չէ խառնվի, այդ ժամանակ եթե դառնում ես ինչ որ գործիքով, այդ ժամանակ, ահա, ես քիչ-քիչ արդեն իրանք, ես որը փոխում է ինչ որ կոշտացած մասում,
Ելա, ինչ խոհանոցում գործեր գործընթացը տեղի ունի։ Ձեր խոսքը շաքարով կտրեմ եւ առանձնանամ աստղագուշակին եւ այն վերջին։ Ինչ ասած, պետք է ասել շաքարավազով, որպեսզի չխախտենք օլիգոպոլիայի կանոնները, բայց խնդրեմ։ Եվ այսպիսով հաջորդ վեցնյակը, որի մասին դեռևս չեմ հասել ընթերցել, կշեցներ, օրը կանցնի բավականին արդյունավետ, ծրագրված գործերն ակտիվորեն առաջ կգնան։ Օրը իդեալական է մտավոր աշխատանքի, նոր գործնեության եւ շփումների բարելավման համար։ Կարիչներ, դուք սկսում եք ինչ-որ նոր նախագիծ, որը ձեզնից կպահանջի ավելի լուրջ զբաղվածություն, քան ձեզ թվում էր անպայման։ Համոզվեք, որ ունեք դրա համար բավական ուժեր։ Հենց այդ գործնեայությունը անցյալ դառնա, հանգիստ շունչ կքաշեք։ Աղեղնավորներ, այսօր անհարմար կզգաք, երբ գործ ունենաք այն մարդկանց հետ, ովքեր այնքան էլ տրամադրված չեն համագործակցելու համար, սակայն այդ իրավիճակը ոչ մի կերպ փոխել չի լինի, այդ իսկ պատճառով ավելի լավ է հեռու մնաք նրանցից։ Այդեղ ջուրներ, օրը տրամադրում է հանգիստ գործունեության, աշխատեք մրցածությամբ եւ գերհոգնությամբ վնաս չհասցնել ձեր առողջությանը եւ օրը բարեհաջող ընտանիքի անդամների հետ շփման եւ խոր հոգեկան կապացությունների ամրապնդման համար։ Ջրհոսներ, ձեր ինքնական միայնությունը կարող է խախտվել շատ վառ իրադարձությունների պատճառով, այսօրվա երեկոն իր հետ հնարավոր է բերի կասկածամտություն եւ այդ իսկ պատճառով խնայեք ձեր ուժերը, այլապես կստանաք գերհոգնածության զգացում։ Եվ վերջապես ձկներ, ձեզ սպասում են անմոռանալի եւ ուրախ իրադարձություններ, հուզիչ հանդիպումներ, զարմանալի արարքներ այլ մարդկանց եւ անակնկալ սիրելի կողմից։ Բացառված չէ, հանդիպեք այն մարդուն, ով կհասկանա եւ ըմբռնումով կմոտենա ձեզ։ Ահա այսպիսին էին աստղագուշակի հուշումները, բոլոր 16 աստղա, ամեն անգամ 16 եմ ասում, 12 աստղակերպերի համար։ Ես շատ արագ փորձեցի ընթերցել, որպեսզի անմիջապես անցնենք խոհանոցային հատված, որովհետև այսօր Արթուրը ավելի քան հետաքրքիր եւ համեղ մի բան է պատրաստում ես համար։ Չէ, Անի ջան, քո համար այդքան էլ չէ, շատ կծու կլինի։ Հերթական, սովորական, ոչ մի հարտարոց բան, մի սող ձեր։ Հովանես, ես ավելի քան համոզված եմ, որ դու այս պահին պարզապես փորձում ես շեղել իմ եւ օպերատորների ուշադրությունը այդ գործընթացից։ Սովորական ոչ մի արտարոց բան չի պատրաստում։ Ցանկացած տնային տնտեսուի տանը 5 րոպեմ այսպես կարող է պատրաստել։ Ճիշտ չեմ ասում արդեն։ 5? 4։ Լավ, 4։ Ահա, մենք կտրատեցինք պղպերները, հիմա հերթահասով ես։ Բայց ես սա արդեն։ Իսկ ես ընդամենը 1 րոպեում հասցրեցի պատրաստել ինձ համար սուրճով։ Այո, ես ընդամենը 1 րոպեում պատրաստեցի ինձ համար սուրճ Հովանես։ Այո, եւ եւս մեկ անգամ դրսեւորեցի քո էգոիզմը, որտեղ չպատրաստեցի իրան նաեւ մեզ համար։ Ես փորձում եի դրսեւորել իմ հմտությունները Հովանես արագ պատրաստման։ Ես եւ Արթուրը հիմա կպատրաստենք քեզ համար կծուվի բար։ Որը ես չեմ կարողանա համտեսել։ Այս այտակիր կտրված կունի, հա, այս Արթուրի կտրված բիբարը, լնայեք։ Նմանվում է ինչ-որ տենց կոսմոմթերքի, հա։ Մնում է միայն այստեղ գլանակ լինել այսպես եւ կդառնալ բիբարով սպիներ, բավականին ակտուալ խաղալիք։ Օպերատորներ, սուրճ խմում եք։ Խորթավոր ժպտում են իսկ ավագ, նույնիսկ Սովորաբար այդ դեմքի արտահայտությունը նշանակում է դա հարցեր, թե առաջարկություն։ Դա դա հարցեր։ Արդեն լսում եք։ Գիտեք, քանի որ սուրճ ասացի, իսկապես բայց ասեք, որ անկեղծ, ոչ գովազդային, ասեք, որ իսկապես շատ համեղ սուրճ է։ Այո, իհարկե, Հովանես։ Ահա, ես փորձեմ աչքաչափով լցնել ջուրը։ Ուրեմն, շատ հարմար է, զիպով փակում ես սուրճը եւ վերջ։ Պետք չի հատուկ ինչ-որ տառաներ հայտնաբերել, դնել ինչ-որ անհասկանալի պլաստիկե շշերի մեջ։ Արթուր, ես էստեղ կարող եմ։ Այո, միացրեցի հենց սուրճի համար։ Բայց իսկապես սամարային է։ Ճիշտ է, ծանր ուտելիք է։ Ոսի միսը չի գիտեմ, Արթուրը ճիշտ ասեց, բայց ասեմ, որ Արթուրը շատ հետաքրքիր բրինձ է իսկապես գտել, ափսոս մենք չենք կարա բրինձը գովազդենք, որտեղ լավ ապրանքը միշտ էլ պետք է գովազդես, բայց կփորձենք այս ընկերությանը, որ ներմուծում է այս բրինձը, գտնենք, ասենք, գիտեք ինչ, մենք ցանկություն ենք, դարձեք մեր գործընկերը, մենք նույնպես ձեզ կանրադառնանք, որտեղ
Երբ որ տաղավարում պատրաստեցինք ձեր բրինձը, ապա զգացինք հոտից, որ գերազանց արտադրանքի հետ գործ ունեն։ Գիտես ինչու եմ ասում ամառային, որովհետև այս պղպեղը, հա, բուլղարական դեղին պղպեղը, որը որ խաշված այդ բույրը տարածում է, մի տեսակ ամառային տատիկները երբ փակում են, հա, այդ տարբեր տեսակի պահածոները, այս տեսակ բույրը տարածվում։ Ահա, նա արդեն հերթը հասավ։ Մեր Եգիպտացորենի։ Իսկ քանի րոպեից հետո պետք է Եգիպտացորենը։ Ընդամենը պղպեղը լցնելուց մոտ 4 րոպե մաքսիմում։ Որովհետև մենք դեռ կեչուպ պետք է անենք սովորական եւ այսպեսի։ Մարդու սա աղցանի տեսակ է, թե բարձուն իմաստով ուտեստ է։ Բարձուն իմաստով ուտեստ է, որտեւ կամաց-կամաց համալրվում եւ դառնում է։ Դե սա, եթե մենք միսը նախապես տապակած լինենք եւ սառը վիճակում լիներ եւ բաղադրիչը չտապակենք, սա կարող էր լինել նաեւ սառը աղցան բրնձի հետ։ Բայց քանի որ մենք տապակում ենք եւ սոուսով ենք տապակելու, ու դառնում է արդեն տաք ուտեստ։ Շատ տարբերություն, ասես, ուտեստների մեջ շատ տարբերություն կա սառը։ Շատ ուտեստներ կան, որ նույն բանը սառը ժամանակ դա աղցան է, տաք ժամանակ դա արդեն տաք ուտեստ է համարվում։ Մի քանի րոպե կթողենք տապակվի, այդ ժամանակ կանենք աղ։ Այդ կոչվում է քիչ։ Նայք, ես որ վերցնում եմ, այսքան։ Եթե ես վերցնեք, չէ, ասում է, չէ, այդպես ապրում, բայց եթե վերցնենք, օրինակ, հա, ձերքի մասնաբաժնով, ապա գրեթե, ну, այսպիսի մի գտալ, ահ, հաստատ որ գնաց ապրում, չէ։ Եկեք ես սենց, ահա, ահա, չէ, դու դեր չէ, չէ, դու շատ ես լցնում։ Չէ, նայք, հետից, հետ այս ձերքից։ Նայ, ես հիմա եկեք մենք այս ափսեի մեջ, այս ափսեի մեջ փորձակում։ Նայեք, վերևից լսնելու՞ց։ Ահա, շատ է թվում։ Շատ է թվում։ Ահա, տեսակ, պաստորեն վիզուալ խապկանք է տեղի ունենում, այսինքն երբ որ խոհարարը աղ այսպես վերևից սկսում է լցնել, ապա տպավորությունը այնպես ինը, որ բավականին մեծ մասնաբաժին է այնտեղ գնում, բայց իրականում պտղունձ էր ընդամենը, այո։ Ընդամենը, նայեք։ Համոզվեցինք այդ ամենի մեջ, հա։ Եվ հետո հովանես, նայեք, ընդամենը։ Այս երկու պահին է լցնում աղը։ Այս երկու մատով վերցրածը, սա, սա կես պտղունձ է։ 3 մատով արդեն 1 պտղունձ, որ ճաշացանկերում տատիկների մոտ որ կա, չէ՞, գրված էր։ 1 պտղունձ աղ կամ 2 պտղունձ աղ։ Դա ամեն մարդու ինքը ինչպես ուտում է իր օրգանիզմի չափսով, ինքը 1 պտղունցը իրեն համապատասխան է 1 պտղունցը, ինքը 1 պտղունցի անում։ Այսինքն պտղունցը ամեն մարդու տարբեր է, մատերի, ըստ մատերի 1, 2, 3 եւ արդեն 5 պտղունցը պատկերացնում եք ինչ է նշանակում պտղունցիշը։ Էլ արդեն պտղունց չէ, Հովանես։ Բրունցք։ Այո։ 1 բրունցք ա։ Մենք տապակեցինք, հիմա արդեն հերթը հասավ։ Խոշոր, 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 խոշոր սադրեք, որտեվ նմանվում է ինչ-որ ամլետի, հա, բայց իրականում բոլորովին այլ տեստ է այստեղ։ Ահա։ Վերջում արդեն կտեսնենք, որ ինչի է նմանվել։ Ահա։ Եվ անում ենք Տոբասկո։ Բավական է։ Մեր օպերատորները, եթե դուք կուզենաք, այստեղ դրած է։ Ահա։ Եթե կուզենաք, կվերցնեք եւ արդեն մնացածը դուք գիտեք։ 3 դիտում էի համացանցում, մի հաղորդում կար NTV հեռուստալիքով, Պայեդիմ, Պայեդիմ եւ Հայաստան էին նրանք ժամանել, այդ տեսանյութը բավականին այսպես լավ աղմուկ էր բարձրացել, եւ քանի որ ընկա այդ ալիքի վրա, այնտեղ կար նաեւ Ադրբեջանի մասին համապատասխան հաղորդումը, երբ եւ Ադրբեջանի խոհանոցն էին ներկայացում, չգիտեմ, դիտել ես արդյոք։ Ես ուրիշ բանի հետ շփոթեցի, ասեմ։ Չգիտեմ, արդյոք տարօրինակ չէր շատ-շատերի համար, բայց այնտեղ ես տեսա հայկական, ուրեմն խոհանոցին շատ հոգի առազատ ուտեստներ, որոնք ներկայացվում են որպես ադրբեջանական, խոսքը գնում է մեր սպասի մասին, մի ուտեստի մասին, որին շատ-շատերը անվանում են աջապսանդալ, որտեվ ինձ հիշացրեց այս ուտելիքը, ուտեստը նույնպես։ Նմանացնում։ Եվ այո, այնտեղ կար նաև ժինգյալով հաց, մի տարբերությամբ, որ նաև օգտագործում են ինչ-որ տեսակի մեջ դդում։ Մի խոսքով,
չգիտեմ ինչի մասին է դա խոսում, օրինակ պարսկական խոհանոցի եւ հայկական խոհանոցի մեջ նույնպես որոշակի նմանություններ կան, թուրքական խոհանոցը նույնպես ունի, հունական խոհանոցը ունի շատ մեծ նմանություններ, բայց այնտեղ նմանություն չէ, կարծում եմ գրեթե նույն բաղադրատոմսներ եւ վիճահարույցեր այդ առումով, հա, այնպես որ շատ ողջունելի է, որ մեր հայ խոհարարների միությունը եւ այն խոհարարները, ովքեր բաժանորդագրված են այնտեղ, շատ շնորհակալություն։ Փորձում են, այո, հայկական խոհանոցի բաղադրատոմսերի մասին անընդմեջ խոսել, ներկայացնել, փորձում են արտաքին հարթակներում նաեւ խոսել մեր հայկական ուտեստների մասին։ Չգիտեմ որքանով է ճիշտ, բայց ասում են, օրինակ, լավաշը ՅՈՒՆԵՍԿՕ-ում արդեն գրանցված է ոչ թե հայերի կողմից, որպես ոչ նյութական արժեք, այլ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, Պարսկաստանի, Ուկրաինայի։ Եթե այդպես է, ապա նույնպես վիճառույց հարցեր կան եւ կարծում եմ այդ արտաքին արտակներում նույնպես մենք անելիք։ Տղաներ, մինչ Արտուրը կպատրաստի ամբողջապես ուտեստը, ես արդեն ձեր սուրճերը պատրաստել եմ, այնպես որ համեցեք։ Իդեպ չմոռանաք, սև սուրճ ըմպելուց հետո անպայման սուրճից հետո փոքր չափաբաժին ջուր խմել, որպեսզի ձեր ճնշումը կարգավորվի։ Իսկ եթե նախորդ սուրճից առաջ են խմել, այդ նշանակում է, որ դուք պարզապես ծարավ եք։ Լավ, ինպես մեզ մոտ պատրաստ է արդեն, ինչ որ բան կա էլի, որը գործողություններ, որոնք պետք է անենք, ոչ ընդհանրապես 2 րոպեից արդեն պետք է մատուցենք բրինձը։ Բրինձը արդեն մենք պատրաստ է, ոչ մի տենց արտասովոր բան չենք անում, որովհետեւ մենք մեր ուտեստը սոուսով է։ Դե ինչ, գովազդ այս պահին հայտարարեն գովազդ, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք հաղորդումը եւ կներկայացնենք մեր հաղորդման երկրորդ հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ, շարունակենք հաղորդումը։ Վերջին ժամանակահատվածում մենք տարբեր հարթակներում, խոսքը կրկին արտաքին արտակների մասին, ունենում ենք հաջողություններ։ Գիտեք ինչ, շատ լավ է եւ ողջունել է, որ հպարտանում ենք այն մարդկանցով, անձնարություններով, ովքեր ներկայացում են Հայաստանը դուրս արտ երկրներում, բայց սպորտը, առաջարկ սպորտի աշխարհ, եթե սպորտին անդրադառնանք, ունի մեկ բաց թողում, հա, այն անձինք, ովքեր արդիական են, մարզական վիճակը նրանց մոտ գերազանց, այդ ժամանակահատվածում բերում են Հայաստան մեդալներ, բարձրացնում են Հայաստանի դրոշը, մենք անընդմեջ նրանց հիշում ենք, ողջունում ենք, փորձում ենք չկորցնել առիթ արագ լուսանկարվել, բայց մարզական կյանքը ունի ժամանակահատված։ Այս շատ հետաքրքիր է, ինչ կյանքով են ապրում այն մարդիկ, ովքեր այդ մեծագույն հաղթանակներից հետո շարունակում են եւ սիրում են սպորտի աշխարհը, եւ ինչով են ապրում եւ ինչ այսպես ապագա հույզեր են կապում, այդ եւ մի շարք այլ հարցերի մասին կխոսենք մեր այսօրվա հյուրի հետ։ Սովորաբար այդ դեպքերում ասում են ներկայացնել ավելորդ է, բայց ես մշտապես ասում եմ, որ երբեք ավելորդ չէ եւս մեկ անգամ մարդու ներկայացնել այնպես, ինչին նա արժանի։ Մեզ հյուրն է այսօր Ռոման Ամոյանը, Հայաստանի Հանրապետության սպորտի վաստակավոր վարպետ, Պեկինի ամառային օլիմպիական խաղերում հունահռոմեական ումշամարտի բրոնզե մեդալակի սպորտի եւ արդեն սպորտի նախարարի խորհրդական։ Բարի լույս ձեզ։ Եվ պարզապես Ռոման, եթե ասեի, նույնպես շատ արդարացի կներ, որտեվ չգիտեմ, երևի Հայաստանը այսպես լի է, հա, մարդկանցով, որոնք շատ էս հարգում եւ սիրում, բայց սովորաբար այդ մարդիկ շատ համեստ են լինում, ինչպեսին է նաեւ այսօրվա մեր հյուրը։ Ինչպես եք նախ։ Շատ լավ, շնորհակալություն։ Մարտական, մարշական, այս նշեցի, որ շատ լավ է լինում, հա, երբ որ այդ ժամանակահատվածը, մարզիկը պարապում է, հա, այսպես պատրաստ է լինում, անընդմեջ բոլորը հետևում են նրա մարշական կարիերան, ինձ հետաքրքիր ինչը տեղի ունենում հետո, այ երբ որ մարդը արդեն հերթական անգամ վերադառնում է Երևան եւ նրան օտանավականում չեն դիմավորում, որտեղ այդ բաղձալի մեդալը չկա, տխրություն ապրում եք, զգում եք ուշադրության պակաս առասարակ, թե ոչ։ Բնական է, որ պարտված ես գալի, զգում ես միանշանակ, եւ որ հաղթանակած ես գալի, կրկնակի ուրախություն է լինում համ քեզ համար, համ հանրության։ Լինում են երկու պարագա։ Իսկ երբ ժամանակը անցնում է եւ մոռացվում է հաղթանակը, արդեն սպորտսմեն չես, հա, ենթադրենք, այդ ժամանակ ինչ եք զգում։ Ուշադրությունն է պակասում։ Դեռ պակասը ուշադրության չեմ զգացել, երևի նոր եմ, բայց դժվար է զգամ, որովհետեւ մեր սպորտի հիմա այնպիսի վիճակում է, որ միշտ հետևողական են, թե երկրի ղեկավար անձանց կողմից, թե ժողովրդի, ինձ թվում է, որ պետք է լավ լինի, եւ
Այսինքն լավատես, լավատեսության պակաս չունեք։ Փողոցում որ տեսնում են, էլի մոտենում են, միակ նկարվում են, ապահովման հարցում են, ո՞նց եք, ի՞նչ եք, խորտ են արցնում երեխա, ու լինում են, հա, որ երեխա ունենք, որ կուզենայինք պարապել։ Շատ, շատ են արցնում։ Եվ ու՞ր եք ուղղորդում եք։ Բնականաբար ուղղորդում եմ Շամարտի, որտեղ որ մենք պարապում ենք, որտեղ որ մարզվում ենք, բայց ով որ չի սիրում Շամարտը, ուղղորդում ենք տարբեր սպորտաձևերին, այսինքն ունենք մենք ընկերներ եւ ծանոթներ, որ մարզվում են տարբեր սպորտաձևերով, հա, եւ մենք էլ պրոպագանդում ենք, որ երեխաները զբաղվեն սպորտով, ոչ որ չա առողջ ապրելակերպ լինի, երեխաներին պետք է անպայման մարզվելը, կապչունի Շամարտ լինի, թե որևէ սպորտաձև։ Իդեպ ինչ սկսել ենք խոսում ենք ուշադրության մասին, դրա պակասի, դրա ավելացման մասին, բայց իրականում ինչի համար է քեն զբաղվում այս սպորտաձևով եւ այն մոտիվացնող ներքին շարժիչը ո՞րն է եւ որ ձգտում եք դեպի հաղթանակը։ Հաստատ ոչ ուշադրությունը, կարծում եմ, էլի։ Չէ, այստեղ ուշադրության հարցը չի, դե սպորտի խնդիրն է, դե դել սիրելուց է գալիս։ Ես սիրում եմ Շամարտը եւ իմ եղբայրները զբաղվել են Շամարտով եւ ես էլ ուղղությունս Շամարտն է եղել։ Ուրիշին ուրիշ սպորտաձև։ Իսկ ինչ որ մնում է այդ ցանկությունը հաղթանակ, ես իմ այդ որ դուք նշեցիք, դա էլ է արդեն մարզիկի մեջ խորանում այդ պայքարի։ Հանուն ինչի է, որն է այն նպատակը, որի համար ձգտում եք ունենալ այդ հաղթանակը։ Հանուն չեմպիոնիցան, օլիմպիական խաղերի աշխարհի հանուն առաջին լինելու, չէ՞, վերջի։ Միշտ հաղթանակ, հանուն հաղթանակի։ Լավ, ես որքանով հասկանում եմ ձեզ, նույնպես, հա, որ մարդիկ տեսնում են սովորաբար հատկապես ազգի սիրված զավակներին, մշտապես ունեն հայկական հյուրասիրությունը դրսևորել, քաշում են այս ռեստորան կամ չգիտեմ, եթե կարելի այդպես արտահայտվել, մենք եկեք այդ առումով նմանվենք, հա, մի պայթ մարդկանց, եւ հաղորդման վերջում ձեզ հրավիրելու ենք մեծ տաղավարի այս կողմ, որպեսզի միասին ճաշակենք Արտուրի պատրաստած ուտեստ։ Արտուր, իդեպ անդրադառնանք քեզ, ուրենք հասել։ Մեզ մոտ արդեն պատրաստ է, նաև ես վերցրեցի այսպիսի աման, դուք ինձ թվում է տանել, ինչ-որ մոտավորապես աման կունենաք։ Ուղղակի օրեն ձեթ ենք անում, շատ քիչ ձեթ, եւ սա անում ենք գեղեցիկ մատուցելու համար։ Մենք ռեստորանում միշտ օգտագործում ենք օղակ, որ գեղեցիկ մատուցենք, բայց արդյունքը հմուտ է, տեսա, օղակ չկար, գտա ու։ Քանի որ տան պայմաններում միշտ չէ, որ կան համապատասխան պարագաներ։ Այսպես տեղադրում ենք, ինչ ենք ձեթ անում, որ ինքը կարողանա դուրս գա։ Այսպես։ Գացի։ Եվ բավականին հեշտ է։ Պրոֆեսիոնալ։ Ահա, եւ արդեն խավարտը կողքերով լցնում ենք։ Խավարտի կողքերը արդեն լցնում ենք մեր ընդհանուր հիմնական ուտեստը։ Այ մենք բազմից սանրադարձել ենք, հա, առանձնապես որ ասեմ, շատ ինչ-որ յուրահատուկ ուտեստ էր, չէ, իսկապես շատ հետաքրքիր բաղադրատոմս էր, բայց մատուցման ձևը մեծ նշանակություն ունի, ինչ եք կարծում, այդպես է, թե ոչ։ Իհարկե, միանշանակ։ Ավելի համեղ է, չէ, լինելու։ Ես ուշադիր նայում եմ, հա, ինչ է։ Գիպնոզացնում է Արթուրի այս ինչ Արթուր այդ գավարտի, ես քնտրեմ օպերատորին, որպեսզի զուգահեռ հա ցուցադրեն այդ process-ը, ես եւս մեկ հարց ես ուզում եմ անպայման այսօր Ռոմանին ուրեմն հասցեագրել։ Հիմա ստացվում է այնպես, որ լավ մարզիկը կամ շարունակում է իր գործունեությունը մարզչական, հա, դաշտում կամ չգիտեմ որևէ մի այլ աշխատանքում, ձեր պարագայում նաև արդեն հանդիսանում եք նախարարի խորհրդական, իսկ մարզչական գործունեություն, այսինքն ունեք սաներ, որոնց հետ նույնպես մարզվելու եք, շարունակելու եք աշխատել, թե տեսնում եք ձեզ ավելի այսպես ադմինիստրատիվ ֆունկցիան։ Գիտեք, ես միշտ բազմիցս անգամ առաջարկներ եղել են, թե դրսում, թե հենց մեր հանրապետությունում մարշական գործը շարունակելու։ Իսկ ո՞վ դրելի կլինեն։ Հետ կապված, ուղղակի դեռ նոր եմ թողել մեծ սպորտը, եւ չէի կողնորոշում, ճիշտն ասած, ինչ անեի։ Մարշական գործը այնքան էլ չէի ուզում, որովհետեւ մեր աշխատանքը շատ ծանր աշխատանք է, պրոֆեսիոնալ սպորտսմենի, մարզիկի, եւ առաջարկեցին ադմինիստրատիվ գործով, որ կարողանամ օգտակար լինեմ մեր մարզաշխարհին։ Ինչ եք կարծում, այդ դաշտում կստացվի ձեզ մոտ։ Ну, շատ հարթակներում եք ապացուցել, որ ունակ եք ինչ-որ հաղթարել դժվարություններ, այստեղ ինչ եք կարծում, ձեզ մոտ կստացվի։ Հուսով եմ, այո։
Իդեպ երբ խոսեցիք այն սիրո մասին եւ վերաբերմունքի մասին, որը ունեք դեպի շամատը, հետաքրքիր է, երբեւե եղել է ցանկություն կամ ինչ-որ, չգիտեմ, թաքու երազանք որևէ այլ մարզաձևում ներկայանալու, թե բացարձակապես այլ մարզաձևերը ձեզ հետաքրքիր չեն եղել? Պատկերացրեք, ասեք, կամ եթե ոչ մարզաձև, ապա այլ մասնագիտություն, առհասարակ որևէ մի այլ գործունեություն, որը որ երբևէ մտածել եք դրա մասին եւ ցանկացել եք այդ ուղությամբ լինել? Որը բռնցքում արդյունքը, որտեղ ես գիտեմ, որ ռոմանի հետ կատակները շատ դժվար է դեմակներին։ Պատկերացրեք, որ ոչ մի մարզաձև ոչ ընտրել եմ, ոչ էլ սիրով, մեծ սիրով էլի սրտած ես ընտրել եմ այս սպորտաձևը, եւ այս սպորտաձևը ինձ համար Իդեպ, երբ ասում եք ընտրել եմ, այդ ձեր ընտրությունն է եղել, թե փոքր տարիքում ծնողները տարել են, չգիտեմ, կամ մարզիչը նկատել է ձեր ուլավունակությունը, իսկապես դուք եք ընտրել? Ես եմ ընտրել, դա ես ավելին ասեմ, ես ընտրել եմ, ես գնացել եմ, ես փոքր էի, շատ մարմնով փոքրահասակ էի, շատ 19 կիլոգրամ էի կշռում, եւ մարզիչներս անգամ չէին էլ ուզում ինձ ընդունեին ամշամարտին, որ մարզվե, որովհետև այդպիսի փոքրամարմին երեխաները չէին ընդունում, էլի։ Դե ամշամարտը գիտեք, շատ ցանր դժվար սպորտաձև է, եւ համառությամբ կամաց-կամաց մարզվել եմ, եւ հիմա պատկերացնում եմ այն մարզիչների դեմքը, ովքեր էլ սկսբանը ռոմանին մերժել են, ուրեմն կառուցվածքի հետ կապված։ Մեծ սպորտը ենթադրում է շատ ժամանակ, զոհաբերություններ, հարազատների հետ շփման, ուրեմն սահմանափակումներ, հիմա ինչ է տեղի ունենում, հիմա վերադարձել է դու վերջապես այդ սահմանափակումները, հիմա արդեն զգում եք այդ տարբերությունը շատ մեծ, եւ հրճվում եք ընտանիքի հարազատների, ընկերների շրջապատում։ Ազատ ժամանակները հիմա ավելի շատ են, եւ պատկերացրեք, մարզիկը պրոֆեսիոնալ, տարին եւի մի 8 ամիսը, 8-9 ամիսը դուրսն է լինում, եւ այդ մի քանի ամիսն էլ մի 2-3 հորով տանն է լինում, ելի մրցաշարեր, հավաքներ, եւ այսօր այդ ամենը չկա, արդեն ավելի շատ փորձում եմ ժամանակս անցկացնել, տրամադրել ընտանիքիս, երեխաներին եւ իմ շրջապատին։ Հիմա արդեն չեն հասցնի կարոտել իրենց, հա, այդ մի առավելություն է կա։ Լավ, եթե թույլ տաք եւս մեկ անգամ անդրադառնանք Արտուրին, արդեն ավարտեց այսօրվա ռոմանի նվիրված ուտեստը, խնդրեմ։ Այսպեսին մեզ մոտ ուտեստ ստացվեց մեքսիկական խոհանոցից, կծու պղպեղներով, պղպեղով եւ սովորական քաղցր պղպեղով, խոզի մսով, սոխով, եգիպտացորենով եւ երկու տեսակի կծու կետչուպով, եւ խավարտ որպես մատուցեցինք մեզ մոտ բրինձ, այսպեսի գեղեցիկ ուտեստ ստացվեց։ Դե քանի որ անվանումը չկա, ես առաջարկում եմ անվանել այն ռոմանի համար, հա, թե այդպես անվանել։ Ռոման ջան, շնորհակալություն, եւ անպայման այն կճաշակենք։ Լավ, շնորհակալություն Արտուր։ Անուշ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այս երկու օրերին ի դեպ պետք է ավելի զգուշ լինեք սննդամթերքի տեսակետից, հա, որտեղ չգիտեմ ինչի զգուշացնում են, որ տապ է սպասվում եւ հարկավոր է պահել ջուր, ուտել, այսպես սահմանափակ ուտեստների տեսակ, որպեսզի ոչ ծանր մարսվող հետևանքներ, այո, անպայման մոտները ունենալ գլխարկներ, պաշտպանիչ եւ քսուկներ եւ առհասարակ ամեն ինչ։ Եվ քանի որ խոսեցինք հետևանքների մասին, ես ցանկանա եւս մեկ հարց տալ, այ ասում են շատ ժամանակ մանավանդ այս բարդ մարզաձևերում մարզիկ, մարտիկ, ովքեր տարիներ շարունակ յուրաքանչյուր օր, ուրեմն բավական երկար ժամանակ տրամադրում են մարզումներին, այնուհետև թողնում են պարապունքները, պետք է ամեն դեպքում հետևեն իրancs եւ շարունակեն որոշակի մարզումները, հա, ու այդ խնդիրը մշտապես կա, ասում են, որ այն մարզիկներ, ովքեր չեն հետևում այդ կանոնին, ունենում են լուրջ առողջական խնդիրներ։ Ինձ հետաքրքիր, դու պահպանում ես քո մարզական իրավիճակը, այսինքն այնուամենայնիվ հատկացնում ես ինչ-որ ժամանակ պարապունքներին, որպեսզի պահես քեզ, թե ինչպես եւ մարզական աշխատանքից աշխատում ես զերծ գնալ առասարակ այդ դահլիճից, հա, մարզական։ Բնականաբար օգտվում եմ, որ այն ժամանակ մարզվում են շաբաթը 5-6 օր, բայց այս հիմա էլ եմ մարզվում ինտենսիվ մի 3-4 անգամ շաբաթը։ Այսինքն ամեն դեպքում այդ դահլիճը էլի մարզումը միանշանակ պետք է լինի, թողնես որ մեծ սպորտը չթողնես, այդ մարզումը
պրոֆեսիոնալ մարզիկին պետք է, որովհետեւ մի անգամ էս թողնելը մի տարի շատ միշտ լինում է, միշտ եւ դե դալիչից էլ չեմ կտրվում, միշտ այցելում եմ թե իմ խորհրդներով երեխաներին, թե առասարակ մարզվում եմ։ Այս պայ մի պահ ընդհատենք եթերը գովազդով, որից հետո վերադառնանք եւ ամփոփենք եթերը եւ մեր հարցազրույցը հյուրի հետ համեցեք։ Շարունակենք հաղորդումը, ինչպես տեսնում եք, մեզ հետ այսօր Ռոման Ամոյան, ես չեմ կարող նաև այդ հարցը չտալ անպայման, հատկապես հիմա, երբ որ չեմ կարծում, որ պաշտոնի դիրքը կչարաշայի, բայց այնուամենայնիվ սովորաբար այն մարդիկ, ովքեր ողջ կյանքը նվիրում են ինչ-որ մարզաձևի, օրինակ մշամարտի հունոռոմեական, հա, ուղղությանը, սովորաբար հաջողությանը հասնելուն պես սկսում են այդ դաշտին, այդ ոլորտին, այդ ձևին յուրահատուկ ուշադրություն դարձնել, օրինակ դրա վառ օրինակներից մեկը նույն Ռուսաստանի Դաշնության նախագահն է Վլադիմիր Պուտինը, հա, որը ջուդոն առասարակ այսպես պոպուլիզացրեց, չի բաց թողում առիթ, ցուցադրում է, որ նա սիրում է այդ ոճ, այդ ուղությունը եւ փորձում է ուրեմն անդադ ուշադրություն գրավել։ Հիմա քեզ մոտ ո՞նց է, հա, դու այ հասել ես հաջողության հենց այդ ոճի մեջ, փորձելու ես, չասեմ, դարձնել դոմինանտ այդ ոճը, հա, բայց փորձելու ես ինչ-որ բաներ անել, ջանքեր գործադրել, որ այդ ուղությունը հատկապես նույնպես զարգանա, որտեղ բացի քեզանից առանձնապես չի ասի, որ հենց այդ ոճում մենք հենց ունենք շատ-շատ փայլուն տարբերակներ, հա, փորձելու ես էլ ավելի ուշադիր լինել, թե առանձնապես չէ, իհարկե փորձելու եմ օգտակար լինել, որ ավելի զարգանա մեր այդ սպորտաձևը եւ դա նշանակ փորձելու եմ բոլոր սպորտաձևերին աջակցեմ, կարողանամ իմ խորհրդերով, թե հնա միջոցներով կարողանամ օգտակար լինեմ բոլոր սպորտաձևերին հայկական։ Հա, չստացվեց, ես ուզում եի հասկանալ, արդյոք հիմա կարող ենք բռնացնել, չէ՞, դիրքի չարաշահման մեջ մեղադրել, չստացվեց, այո, բոլոր մարզական ուղությունների մասին է խոսքը գնում։ Նաև հետաքրքիր է շատ, թե այս սպորտաձևը, մարզաձևը իր հետ ինչ վնասվածքներ է պարտադիր բերում եւ արդյոք մեզանում, չգիտեմ աշխարհում ինչպես, բայց մեզանում այդ վնասվածքների փոխհատուցում կազմակերպումը, չգիտեմ այն ակումբի կողմից, որտեղ որ երեխաները պարապում են կամ այն ցաշարի գազմակերպիչների կողմից, որտեղ որ ահա վնասվածքները հիմնական, որոնք որ միշտ ունենում են, ստանում են եւ դրանց փոխհատուցումը, ասեմ, որ թե ֆեդերացիաները, թե նախարարությունը եւ օլիմպիական կոմիտեն միշտ աջակից են լինում այդպիսի հարցերում, որ լավ մարզիկը տրավմայի է, հա, ենթարկվում, միանշանակ փորձում են միջոցներ, որ մաքսիմալ ձևով կարողանան, թե վիրահատական լինի, թե ինչ միջոցներ լինի, անպայման օգնում են, աջակցում են, այո։ Նու հարցը արդեն պատկերացրեցիք ինչ ուղղվածությունի, քանի որ դուք անմիջապես ուրեմն սպորտի մարդ եք, սպորտի աշխարհի, հա, սովորաբար օրինակներ չբերեմ մեր պարագայում, բայց սովորաբար չինովնիկները կամ պետական աշխատողները այդքան քաջատեղյակ չեն լինում։ Այ հիմա իդեմս քեզ, որ արդեն ունեն խորհրդական, երիվի այն խնդիրները, հա, հարցերը, խնդիրները, որոնք կան, փորձելու ես էլ ավելի հասանելի դարձնել, թե իհարկե ավելի շատ եմ փորձել, որ զիջողական դիրք ես բռնելու, հա, այսպես զիջողական դիրք չկա, ես այս գործին անցել եմ, որ կարողանամ մաքսիմալ ձևով օգտակար լինեմ մեր սպորտին, հայկական սպորտին, որ կարողանամ աջակից լինեմ թե մարզիկներին, տարբեր սպորտաձևի մարզիկներին եւ կարողանամ օգնել իրենց չհասը, չլսած, հա, հարցերը կարողանամ հասցեատիրոջ ասել։ Իդեպ այս ժամանակահատվածում սովորաբար, երբ որ մեր մարզիկները գնում են մրցումների, ինչ որ մեկը կա, որը իր փորձով, իր ուրեմն ներկայությամբ ոգևորում է մարզիկներին, դու շարունակելու ես լինել մեր մարզիկների կողքին, գնալ նրանց հետ մրցումներին, խորտալ, չգիտեմ, թե։ Այո, իհարկե, հիմա էլ վաղը պետք է մեկնեն երիտասարդների թիմը, մեկնում են Գերմանիայում Եվրոպայի առաջնությանը մասնակցելու այդ Դորտմունդում, եւ նախարարությունը, նախարարության
կողմից ես եմ մասնակցած, այո, անկախ մարշական կազմից, որպեսզի պատկերացնես ինչ է տեղ ունենում եւ այլն։ Դե դա արդեն ողջունելի է, որովհետեւ կարծում եմ շատ կարևոր է շատ ժամանակ, որ մարդը իր ներկայությամբ նաեւ ոգևորի, ինչու՞ չէ, բացի մարզիչից իր փորձից ելնելով տա անհրաժեշտ խորհուրդները, ու շատ ժամանակ դրանք դա բավականին օգտակար են։ Շատ շնորհակալություն, որ այսօր եկար, շատ հաճելի էր եւս մեկ անգամ քեզ տեսնել, շփվել, հատկապես հիմա, երբ որ դու արդեն այդ ժամանակը ունես, կարողանում ես տրամադրել։ Մենք նույնպես կլինենք հետևողական, արդեն մի քիչ այլ դիրքից, որտեղ դու ընկնում ես մեկ այլ դաշտ, հա, որտեղ մարդիկ այլ թիրախ են հանդիսանում, կփորձենք քեզանից նույնպես կորզել եւ ստանալ բազմաթիվ պատասխաններ, որպես արդեն նաեւ խորհրդական, եւ մաղթում ենք քեզ բնականաբար արդեն նոր ուղղության մեջ, նորանոր հաջողություններին, եւ ինչպես դու նշեցիր, որպեսզի ձայնը արդեն մարզիկների հասանելի լինի համապատասխան պատկառ մարմիններին։ Իսկ մենք կհանդիպենք վաղը, եթե իհարկե եղանակը բարեհաճ գտնվի եւ մինչ վաղը կարողանանք ի վիճակի լինել։ Այնուամենայնիվ ձեզ բարձր տրամադրություն եւ լավ վառ օր անկախ եղանակից։ Եվ այո, եթե Միացյալ Նահանգների օդանավակայաններում նույնիսկ ինքնաթիռները հրաժարվեցին անցած շաբաթը կատարել չվերթներ, քանի որ Ջերմասճյանը արդեն հնարություն չտվեց, կարծում եմ Երևանին դա չի սպառնում, եւ հետեւողական եղեք այն հորդորներին, որոնք այսօր հնչեցին, եւ ամենակարևոր վերջին հորդորին նույնպես, որը ասաց Ռոմանը, հա, եթե երեխաներին անպայման ուղարտեք դեպի սպորտ, որտեղ սպորտը դա առողջություն է, առաջին հերթին երկարակեցություն է եւ առհասարակ բավական դրական ապրելակերպ։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, հաջողություն։